դեմին հասես քան օկավ քինամուկ փոշիզում ու չի կաննում քինամանք բիդի նախագահական շենք շտեղ մեր առաջիկապին մեր ազգային անվտանգության գործանողներ մենք ոչ մենի ոչ մաննավ նիքա մին պենասիմ ու յանքելու լոխ մեր մզնը հետ այն ընկաղափարավ շատ կոզինքյան բանակայինեն են ուզում միանան հարգելի բանակայիններ դա դուշ չտեռնում դուք ձեր ծառայությունը շարունակեցիք եկուց վեր քինանք մուկմոստը դուք եկիք այդ լինյան ուսիլի տերեցիք այս ժողովրդին անվտանգությունը դուք ապահովեցիք քիչ չանկել ռուսասինք մինա մեր պաշտպանության երաշիքը մեր բանակնա դրանա ավելի մեզոր ինչպես չունենք ու յանքան կենքրնեն դեմ տամ այրին թափում այս ժողովրդին կյանքը ապահովում մեր ժողովուրդն է թող հասկանան թող հասկանան վերեն խոխերք այն տղերքան դեղ են արևին կացին ձեր օգնության կարիքն են զգում արդեն սնաբժենի ու խնդիրներ կա Ու հասես դի կանած դե մարտիկ են լավ, բերիք ուրիշ ձև շասինք, սոր հալա մխելա մարտ նոր ընդիացան։ Բերիք հույս պահինք, վեր եկուց ավելի շատ ընկնան։ Ուրեմն քինամենք ցես քայլնել անում։ Մերին հսնում, ես հույս ստավում վեր մեր ղեկավարնեն ստի ասած։ Ու յանք ուզելու չի մզետի դեռնան ճշնամի։ Հույս ստավում վեր մունքը մի հատ հասպին չենք պահանջում։ Մունքը ընդհանրապես ընդամենը տրանսպորտն պահանջում վերասես տան դուր գործու յորոնիկ մզրա անինք ու յանք էլ պետքա աջակցի հուսալում քշնանը մեզ դրական պատասխան տան մունք էլ այդ էկուցուա միտինգին օրը ժամը օրը օրը էկուցա ժամը միասին կպայմանավորվինք 5 ժամա էկուցովակրինք սոր տրնանք այսքանով մեր քայլը հրած իրալա ռեզուլտատիվնի իրալա ռեզուլտատիվնի ու հարգելի ընկերներ հիշ չանք պետնա Այնքան էլ բիդի կաղնինք։ Թուրքը եկալա, 6 ամիս միտին գրալ, քղեն կապալ։ Կողքան Եշիմն, ասում են, սանք էս ուղին հետի ավելի շատ են պայքարում, քան Ղարաբաղցիկ, ուղի ուռնա։ Մենք պիտի նաշնանք վերասում, նաս մերից կաղնում ենք էս ուղին հետի, մեր թասիբին հետի, մզորիշ տարբերակ չունենք։ Ու ստիմին պեն, ասում ապատրնոլան, ա թողոլանն։ Ինչը դուզնա ասալը մի մամետ մի 30 հոգի քեսան գաբշեսկի ժողովուրդ Տիրան ինչը դուզնա այնքան հույսունք դերալ տերալ չասնանք 30 հոգավ քինանք բայց այդ 30 հոգավ քինալներ մենք եր մտածանք մի դիվիժենիա քինանը բռնվին այն կամակին տեսնողները վխալանա բաբշե չն ուզլանքյան գիտեմ չի տրանը կոկո թրած բռնվելան չի գավախը ոզում են գործին ունի կոկո տուած բայց վերինիկ 13000 այդ իլացի իմ պենչիլի ասինք թա հանց գործ չլի վեր Մինգյա մի հատ հանց կորա վեր մարտին նիպասիլն է, չա երկեն այստե կաղնելը դա մին սուեղ եստես մինի կոսմոսն թրճում։ Խեկանում չի քանք պետ նինի մինամ էսել ընդ կաղնի։ Եթե Ղարաբաղցիկ 13000 ավ քինան դե կաղնի, Երևանը էլ ընկյալու։ Այնա մի 30000 Ղարաբաղցիկ, այնա Երևանն էս էս տղեր քվե շտաբը ստե տիրալը նախաձեռնող խումբը։ Այնա մի շտաբը ընդդեղ դիրեց, ընդղանը ծրուշտ ընդղանը լալուզած սկսի։ Բայց հաստատ լավ է ստղան պետքա սկսինք մինա է միջեստեղ ու դյուրուն չկամ հայազգը երջ չկենում մում պետքա ստեղ երկենանք քինանք ընդեղ Երևան այլ ընկելու 30000 Ղարաբաղցինելա գալու այն 3 միլիոնն էլ հետ անակելու սաղ աշխարհի հայերը երինգինան վննի կաղնի վեր երկենան վննի կաղնի 10 միլիոնա թուրքին ճզմելու ունք մոնք թուրքին ճզմելու ունք Ուզում ասիմ, այս ծրագիրը վերը վերասում ենք, միշտ մենք թավեշի թակյամը կարնին հույսուրնես տենի, կնի, կնի, ինիլչի, ինիլչի։ Չէ ինի վեչ, հու դիմադրում ա, հու մեզ դեմ ասում, թշնամի ատրնում ու կոնկրետ խնդիրների առաջադողնելույի։ Դե մի հինք, ժողովուր, ռուպորի սեսերպեն մի էլեմենտն է նստալա, էկան խուսելավ դիկրելու չիք, սես տղան, կինամնք նախագայական շենքի ռչի, Հույսում պահում վեր մեզ դրական պատասխան ընտալու։ Եթե դրական պատասխան չտան, ուրեմն հավաքողանը տեսնակ էս թուրքերին հետ ինչ ընկան։ Էսա։ Դե իմ թայերքան իր կնցնելի չի։ Այնա լոխամ են ինչը պրոգրաման պարզա, յասնիա, կոնկրետնիա, ստիպիդիանիկ, օրիշ տարբերակ չկա։